2025 թվականի նոյեմբերի 11-ից 12-ին Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի աջակցությամբ Երևանում առաջին անգամ կանցկացվի Հարավային Կովկասի տարածաշրջանի ամենախոշոր միջոցառումներից մեկը՝ միջազգային Plus ֆորումը Finoway Armenia 2025-ը։ Միջոցառման կազմակերպիչը Plus Group ընկերությունն է, գործընկերը Armenian Card ազգային վճարային համակարգը։ Ֆորումը նվիրված է պետական կառույցների, ֆինանսական հատվածի, առևտրային ռիթեյլի, տեղեկատվական տեխնոլոգիաների և հեռահաղորդակցության ոլորտների փոխգործակցության և թվայնացման հարցերին։ Միջոցառման ռազմավարական խնդիրների շարքում են թվային փոխակերպման խթանումը, տնտեսության նորարարական աճի խրախուսումը, միջազգային համագործակցության ամրապնդումը և ֆինանսական ու տեխնոլոգիական էկոհամակարգերի արդյունավետությունն ու կայունությունը բարձրացնելու ուղղությամբ նոր հեռանկարային նախագծերի զարգացումը։ Plus ֆորումի աշխատանքներին կմասնակցեն միջազգային փորձագետներ, պետական մարմինների և կարգավորող կառույցների ներկայացուցիչներ, առաջատար բանկերի և ֆինանսատեխնիկական ընկերությունների ղեկավարներ, տեղեկատվական տեխնոլոգիաների պարկերի և ակսելերատորների պատասխանատուներ, ֆոնդային բորսաների, վենչուրային և ներդրումային կառույցների, ապահովագրական կազմակերպությունների, հեռահաղորդակցական ընկերությունների ներկայացուցիչներ, ինչպես նաև մանրածախ առևտրի, էլեկտրոնային առևտրի և կրիպտոարդյունաբերության մասնակիցներ Հայաստանից, Հարավային Կովկասից և Կենտրոնական Ասիայի երկրներից, ինչպես նաև աշխարհի տարբեր տարածաշրջաններից։ Plus Forum Finoway Armenia 2025-ը նախատեսում է դառնալ տարածաշրջանի ամենաներկայացուցչական հարթակներից մեկը, միավորելով ավելի քան 2000 մասնակիցների, ընկերությունների թոփ մենեջերների և ավելի քան 100 բանախոսների։ Միջոցառմանը սպասվում է ավելի քան 100 գործընկեր և հովանավոր ընկերությունների մասնակցություն։ Ֆորումը ավանդաբար աչքի է ընկնում բարձր մասնագիտական փորձաքննությամբ և շուկայի վերլուծության նկատմամբ օբյեկտիվ մոտեցմամբ։ Նրա առաքելությունն է ստեղծել արդյունավետ հաղորդակցական հարթակ պետական կառույցների և բիզնես համայնքի ներկայացուցիչների կառուցողական երկխոսության համար։ Առանձին ուշադրություն է դարձվում մասնակիցների գործնական փոխգործակցության, ձեռնարկատիրական նախաձեռնությունների զարգացման և ազգային ու միջազգային կորպորացիաների, ստարտափ էկոհամակարգերի և ներդրումային կառույցների ներկայացուցիչների փորձի փոխանակման հարցերին։ Հարավային Կովկասում առաջին միջազգային Plus ֆորումը Finoway Armenia 2025-ը կանցկացվի Երևանում, Մերիդիան ցուցահանդես կենտրոնում։ Կազմկոմիտեն հրավիրում է համագործակցության Հայաստանում և նրա սահմաններից դուրս գտնվող այն ընկերություններին և կազմակերպություններին, որոնք հետաքրքրված են համատեղ նախաձեռնությունների զարգացմամբ, ընթացիկ նախագծերի իրականացմամբ և գործարար համագործակցության ընդլայնմամբ։